Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգ» սերիալը մոտենում է իր կուլմինացիային գերլարված, հուզիչ ու անընդհատ շրջադարձերով լեցուն սերիաներով։ Դեկտեմբերի 30-ին ավարտվող այս պատմությունը կարծես ամեն վայրկյան վերաշարադրվի, իսկ հերոսները այլևս ոչ մի պահ չեն ունենում սթափվելու կամ նոր իրողությունների հետ համակերպվելու համար։ Այս օրերին դիտողները բառացիորեն շնչում են սերիալի ռիթմով։ Այս պահին առանցքային լարումը կենտրոնացած է Հենրիի և Անգելինայի հարաբերությունների վրա։ Կյանքի ամենակարևոր փուլում, հղիության շրջանում, Անգելինան հայտնվել է հույզերի ու սպառնալիքների խաչմերուկում։ Հենրին, ով վերջին շրջանում գնալով ավելի է կորցնում ինքնատիրապետումը, արդեն բացահայտ սադրում է նրան։ Եվ ահա, հերթական վիրավորական խոսակցությունից հետո Անգելինան կիսվում է Աննայի հետ, պատմելով Միքայելի սարսափեցնող խոսքերի մասին։ Այն մասին, որ նա պատրաստ է խլել իր երեխային, ինչպես տարիներ առաջ խլել էր հենց Անգելինային։ Աննան ցնցված է։ Վերակենդանացման բաժանմունքից դեռ չվերականգնված նա նորից ընկղմվում է հույզերի մեջ։ Իսկ Հենրին, փոխանակ փորձի մեղմել իրավիճակը, կանգնում է հոր կողքին, շարունակելով արդարացնել Միքայելի ամեն քայլը։ Սակայն այդ պահերը երկար չեն տևում, քանի որ հենց հիվանդանոցում Սոսի ներկայությամբ Հենրին կրկին մոլորվում է հույզերում ու բարկության պահին ասում է մի բան, որը անդառնալի է։ Նա Անգելինային հայտնում է, որ ափսոսում է, որ իր երեխայի մայրը հենց Անգելինան է։ Այն պահից ի վեր, երբ Միքայելը սկսեց խոսել երեխա խլելու մասին, մինչև Հենրիի այդ դաժան խոսքերը արդեն իսկ սահմանագծեր էին անցել։ Նման վիրավորանքներից ու մոռացության մատնված սիրուց հետո դժվար է պատկերացնել, թե ինչ կերպ կարող է վերականգնվել հարաբերությունը։ Բոլոր սահմանները հատվել են, բոլոր հնարավոր կամուրջները այրվել, եւ հիմա դիտողներն ակամա հարց են տալիս. արդյոք հնարավոր է, որ այս պատմությունն ունենա հաշտություն։ Իսկ Աննան, միակ մարդը, ով երբևէ հանդուրժել է, ներել է ու սիրել Միքայելին, այս անգամ կորցնում է սառնասրտությունը։ Նա պահանջում է հանդիպում Միքայելի հետ։ Ասում է, որ եթե Միքայելն ունեցել է համարձակություն գողանալու իր երեխային, մահացած ներկայացնելու նրան ու հանգիստ ապրելու այդ ստի հետ 25 տարի շարունակ, ապա հիմա այս սպառնալիքներից հետո թող գա ու բացատրություն տա իր երեսին։ Նա պահանջում է Հենրիից անմիջապես զանգել հորը։ Սա այլևս պարզապես ընտանիքի ներսում չլուծված հարց չէ։ Մյուս դրվագում պատմության մեջ արդեն լիովին ընկած Լիլիթը, մեղքերի, խաբեության ու խանդի մարմնավորումը մնում է մենակ իր մոլուցքների հետ։ Արամը երկար պայքարից հետո համոզում է նրան, որ ժամանակն է գնալ հոգեբուժարան և սկսել անհրաժեշտ բուժումը։ Լիլիթը, չնայած համառ հակազդեցությանը, համաձայնում է, բայց նույնիսկ այդ պահին ներքին քայքայվածության սահմանին նրա մեջ դեռ ապրում է նույն խեղդող ցանկությունը՝ սպանել Աննային։ Սերիալն իր ավարտին մոտենալով դառնում է մարդկային հոգեբանության մերկ բացահայտում։ Այստեղ չկան միանշանակ դրական կամ բացասական կերպարներ։ Բոլորը սիրահարված, հապված, վրեժխնդիր կամ կոտրված պարզապես փորձում են փրկել իրենց ճակատագիրը։ Բայց, ինչպես տեսնում ենք, դա ոչ բոլորին է հաջողվում։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ եք համարում այսքան իրադարձություններից հետո Հենրիի և Անգելինայի հաշտեցումը։ Գրեք մեկնաբանություն։